Ինչ է առողջության համապարփակ ապահովագրությունը։ ԱՀԱ դա մի համակարգ է, որը երաշխավորում է հավասար, բարձրորակ բժշկական օգնություն ամբողջ բնակչության համար։ Ինչպիսի փաթեթ է ներառում իր մեջ։ Հիվանդության, մահացության և հաշմանդամության հիմնական պատճառ հանդիսացող հիվանդությունների կանխարգելման և բուժման համար անհրաժեշտ ծառայությունները, այդ թվում աղետալի ծախսեր պահանջող ծառայություններ։ Դեղորայքի ընդգրկուն ծավալ քրոնիկ հիվանդությունների դեպքում։ Ինչպես է կառավարվում ապահովագրությունը։ Պետության կողմից հիմնադրված ԱՀԱ հիմնադրամի կողմից, որոնք են ֆինանսական աղբյուրները, պետական բյուջեից հատկացումները և ապահովագրական վճարը, հավասար և հասանելի առողջապահություն բոլորի համար։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։